Samson. Լարա։ Նա շատ չոմ յապանդումոլը։ Ասում եթե մենք ես տունը վաճառելու են գնանք Մոսկվա։ Բա դու ինչ ես այստեղ բիզնես բացել։ Чего? Ասում եմ, աշխարհում կասենք Spider-Man, Superman, ես եմ ոնց որ բիզնեսմեն եմ, էլի։ Фактически դու ես супергерой. Բա այդ դեպքում ո՞րն է քո սվերտսպասոբնոստը։ Ձեռով փող եմ կրակում։ Ладно, убедил. Samson. Ինչ հայղելան ասա։ Իսկ ես եմ ավելի սիրուն, թե Մոնիկա Բելուչին։ Երբ որ կանը սկսում են համեմատական հարցեր տալ, պետք է առանց մտածել ասես դու։ Դու։ Իսկ ես եմ ավելի ճաշակով, թե Բյոնսեն։ Դու։ Իսկ ես եմ ավելի կրքոտ, թե Կիմ Կարդաշյանը։ Դու։ Իսկ ես եմ ավելի ուժեղ, թե Կոնոր Մակգրեգորը։ Դու։ Ինչ։ Դու։ Սամսոն, այսքան ժամանակ դու ինչ չէիր լսում։ Չէ, լսում էի։ Ոնց էր լսում, ինչ հարցնում եմ, ասում ես դու։ Հաբա ճիշտ եմ ասում։ Ինչն ես ճիշտ ասում, ոնց կարամ ես ավելի ուժեղ լինեմ, քան Կոնոր Մակգրեգորը։ Он меня просто по стенке размажет։ Լալաշկա, տես մի ասա։ Միջև հետը չկպնես, չես կարա ասես։ Հետո պարապել կա, բան կա, ռոքին չես տեսել։ Տարան, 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 տարան։ Ладно։ Հազիվ կռուտի տարեցի, սրանից հետո ափր-ցփր դու չեմ ասի։ Սամսոնի ջետ ինչ ես անում։ Ամենաուժեղ ռադիոընդունիչն եմ հավաքում իրա հաղորդիչով։ Սրանով նույնիսկ ամենաթույլ ազդանշանն է բռնում։ Բա ո՞նց ես հավաքում։ Այս սխեմայով եմ հավաքում։ Սրանից երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ օգտվում էին խորհրդային բանակի գաղտնի ծառայությունները։ Ու ինչ էին անում դրանով։ Բերլինից Մոսկվա գաղտնի ինֆորմացիա էին ուղարկում։ Բաքու ինչին է պետք։ Մեր տնից Պուտինին կարևոր ինֆորմացիա ես ուղարկում։ Ես եմ Պուտինից կարևոր ինֆորմացիայի սպասում։ Այդ տարօրինակ երեխա, բա որտեղից քեզ է սխեմաները։ KGB-ի արխիվներից։ Այդ արխիվները որտեղից։ Google-ից։ Հուսով եմ, որ Google-ում ատոմայռում սարքելու սխեմաները չկա։ Կան։ Աչքիս աշխարհի վերջը մեր տնից է սկսելու։ Տրանզիստոր վառեցի, հիմա նորից պետք է հավաքեմ։ Հարգելի գործազուրկներ, ես Սամսոն Բլբուլյանն եմ, Սամսոնիչ պլյուս տաքսի սերվիսի սեփականատերը, ազնվորություն, ով կերակրելու է ձեզ եւ ձեր ընտանիքներին։ Այս բուլկիները մեջ արեք, այդ ձեր դեմքի սոված արտահայտությունները փոխեք, խանգարվա չեմ կարող կենտրոնանամ։
Այս տաքսի սերվիսը առանձնանում է մնացած բոլոր տաքսի սերվիսներից, որտեվ այս տաքսի սերվիսը ձեզ գործ է ընդունել, իսկ մնացածը չէ։ Աստեղ առաջարկում եմ ընձից ծափահարեք։ Ծափահարեք։ Լավ, կարիք չկա, ինչ հավար։ Շեֆ ջան, գործնական կարամ հարց տամ մի հատ։ Ասա։ Անունս Լեռնիկ է։ Այդ բուլկուց էլի կա։ Բուլկի չկա, բայց կանֆետ կա։ Հələ ստոպը Ինչի իրա կանֆետը փախցրիչ։ Այսօր որ իրարից կանֆետ եք փախցնում, վաղը մյուս օր իրարից կլենտ եք փախցնելու։ Իսկ այդ մեր բիզնեսի մեջ վատ է։ Իսկ ինչը իմ բիզնեսին վատ է, այդ վատը ձեր առողջությանը։ Հարցեր կան։ Շեֆ ջան, կարամ մի հատ էլ գործնական հարց տամ։ Տուր։ Բայց մենք Երևանի փողոցները լավ չգիտենք, ոնց են քշելու։ Այդ սա մտածած է։ Դիմավորեք։ Dispatcher 0 Դինուլը թոշակի անցած գիշերային դիթերնիկա։ Ինքը գիտի քաղաքի սաղ փողոցները, շենքերը, մութ անկյունները ու տուպիկներն էլ։ ու տուպիկները։ Շեֆ ջան, իսկ մեր գեղեցկուհի դիսպեչերի հետ ոնց են կապնվելու։ Ես ասում եմ թարգել եմ, դու ուզում ես ինձ կապես։ Շեֆ ջան, սխալ հասկացավ, ես ուզում եի ասեի, ոնց ենք խոսալու հետը հեռախոս չունենք։ Այդ հարցն էլ է մտածած։ Մենք բոլորիդ մոբայլ սենտրից պատվիրել ենք նոր օրիգինալ Samsung-ներ։ Իմիջայլոց ասեմ, որ մոբայլ սենտրը Samsung-ի պաշտոնական ներկայացուցիչն է Հայաստանում։ Ձինուլ։ Առաջարկվեմ մի հատ հեռախոսներին ծափահարենք։ Նոր հեռախոս։ Կյանքումս առաջի անգամ եմ տուփով հեռախոս այսքան մոտիկից տենում։ Պարած կալապկայա։ Հանգարց լոմբար չտանեք դնել։ Դարի շաքարոտ այդ խաղցր թշերը տուտեմ։ Ոյցոնքից թողա։ Դու գիտես, ես էլ իմ սիրած ապաչի խլոպյանները կուտեմ։ Ուզում ես դենց բան ասեմ տրամադրությունը թելնի։ Ինչ, ասա լսում եմ։ Մեր դպրոցի տնօրենը թունավորվել է։ Հա, բայց դրանից ինչի պիտի իմ տրամադրությունը բարձրանա։ Բուֆետի խաչապուրուց է թունավորվել։ Հələ որ տրամադրությունը չի բարձրանում, Շավո։ Ու նոր խաչապուրիների տենդերը հայտարարել։ Տենդերն ինչ է։ Ոնց որ մրցույթ է հայտարարվում, ում խաչապուրիները ամենահամով եղավ, ինքն էլ բուֆետին խաչապուրիներ է տալիս։ Լուրջ ես ասում։ Ամենայն հայոց լրջությամբ։ Բա երբ պիտի տանես այդ խաչապուրիները փորձեն։ Վաղ առավոտ ժամին։ Ոյ Շավո, այդ նշանակում է, որ այս գործը եթե լինի, այս համար մենք կարող ենք գնալ ինչ-որ լյուքս տեղ հանգստանալու։ Ուր ես ուզում գնանք կյանքս։ Կաբուլետի։ Մեզ հարուստի պես կզգանք, հազիվ մեղրամիս կգնանք 20 տարի հետո։ Հազիվ ես էլ քեզ կուպալնիկով կտենամ 20 տարի հետո։ Կաբուլետի, հա, բայց ընդեղ լիքը կուպալնիկով աղջիկներ կան։
Էսի պետք է մարշսնել։ Սրանք է դզել փչել։ Շավո, բա դպրոցում քանի աշակերտ կա։ 800։ 800? Չհաշված կողքից 200 հոգի լակոտ լուկուտ ա գալիս հավանած աղջիկեքի հետևից։ Ով գալիս է 1000 հոգի։ 1000? Պատկերացնում ես Շավո, 200 անգամ 1000, էդ անում է օրը 200,000։ Շավո, մենք հարուստ ենք։ Էսի բդի նշվի ջուլիկ։ Բահած կոնյակը հանեմ։ Հա, հանի, բա ինչ։ Սամսոնիչ, ես ինչ զենա գալիս։ Մանե, ինչ որ մեկը մեր օգնության կարիք ունի։ Սամսոնիչը լսում է։ Ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Փառք Աստծո, ինչ որ մեկը լսեց ինձ։ Ես Հակոբն եմ, խնդրում եմ, օգնեք ինձ։ Ասեք, ինչ ա եղել։ Ես 7 օր անտառում մոլորվել եմ։ Որ անտառում։ Չգիտեմ, մի շաբաթ հաց չեմ կերել, սովամահ եմ լինում։ Լուրջ եք ասում։ Էդ ինչ ճպճպոց ա գալիս։ Քյաբաբ եմ ուտում։ Ինչի քյաբաբա։ Տավարի։ Ջան։ Սոխովա։ Հա։ Որ խնդրեմ, միկրոֆոնին մոտիկ կուտես լսեմ։ Ջան, իմ տեղն էլ կերելի։ Ես ինչ զայնա, արջա։ Չէ, փորս ա գրգռում, սոված եմ։ Իսկ փորձել եք սում կուտել։ Չէ, վախենում եմ, բա որ թունավոր լինի։ Հիմա իլա ձեր փորը գրմռում։ Չէ, այս արջն ա։ Օգնեցեք, օգնեցեք։ Ինչ ա եղել։ Արջը տարել ա իրա բունը։ Արջինը բուն չի, որջա։ Սամսոնիչ, ժամանակ ես գտել մարդուն ուղղելու։ Բա ինչի ա տարել։ Չգիտեմ, հիմա ստեղ չի։ Բա ուր ա։ Գետում լողանում ա։ Չեմ հասկանում, ինչի համար ա բերել ստեղ, եթե չի ուտելու։ Ես հիմա ինտերնետում կնայեմ։ Արագացրա, արջը արդեն գալիս ա։ Ահա գտա։ Հիմա արջերի մոտ բեղմնավորման շրջան է։ Անջատի Սամսոնիչ, այս քո ակաշների բանը չի։ Չի անջատվում։ Ջուլիկ արի խմենք ֆինանսապես կայուն խավի կենացը, որոնց մեջ շուտով մենք էլ ենք մտնելու։ Շավո, մի բան էլ ես ասեմ։ Բա ոնց ասա։ Արի խմենք երկշերտ փափուկ զուգարանի թղթի կենացը, որ այսուհետ անպակաս ա լինելու մեր զուգարանից։ Ջան։ Վերջապես կգնանք մոլ ոչ թե պրոստը ֆռալու, այլ մեր շորերել կառնենք։ Շավո, բայց մենք այդ տենդերը հլը չենք շահել, չէ։ Այ ես քո սուլուկունի մատերի սրտի մեռնեմ։ Վաղ առավոտ ժամի 9 տենդերը արդեն մեր ջեբը դրած ալնելու։ Ընդ քեզ մրցակից չկա ջուլիկ։ Ապրեն Շավո։ Չհասկացա։ Ես նշանվել եմ տեղյակ, չէ։ Չէ, ինչի բալես։ Բա ինչի՞ք նշանրեք ես կոնյակը խմում։ Բալես չվիրավորվես, բայց ոնց որ ավելի լավ առիթ կա նշելու։ Ինչ առիթ։ Մենք արդեն հարուստ ենք, ու էլ կարիք չկա էշան կոնյակ առնել ու պահել, որ հնանա։ Միանգամից կարանք արդեն հին առնենք։ Հա, հարուստ եք։ Դե ինձ փող տվեք։ Հարուստ ենք, բայց ոնց որ հլը փողը մեր մոտ չի։ Բա ում մոտ է։
Աշակերտների։ Ուֆ, որ փող չեք տալու, տենց էլ ասեք, ես գնացի։ Դու չես գնում, մանե, դու թռնում ես։ Ուր եմ թռնում։ Ժորիկի խանութ։ Ասում ես, որ Ջուլիկը 10 տարվա կոնյակ ա ուզում։ Բա փողը։ Ժորիկին ասում ես, որ Նիսիա տետրի մեջ Ջուլիկի անունի տակ գրի։ Չէ։ Ասա դու Շավոյի անունի տակ գրի։ Ես եմ պատիվ տալիս, Շավո։ Չէ, ասում ես Ջուլիկի անունի տակ գրի, զդաչին էլ ինչ ուզում ես առնում ես, բան է։ Միսիայից դաչի։ Հա։ Վաու, էս ինչ լավն է, շեֆս։ Մերսի։ Խնդրեմ, բայց այդ հիմա թող, որտեղ պետք է մաստեր կլաս անցկացնենք։ Ոնց ասես, շեֆս։ Մաստեր կլաս Ատ Սամսոնա։ Ուրեմն ամենակարևորը երբեք ձեր մոտ մի պահեք մանր, որովհետև դա մեր բիզնեսի առաջի թշնամին է։ Բա որ կլիենտը մանր է տալիս, ինչ անենք։ Ավելացրեք, սարքեք 1000 դրամանոց, որ մանր չունենան։ Հետո հիշեք, այդ կլիենտի համար է մինիմալը 600, մեր համար մինիմալը միշտ 1000 է։ Միշտ հիշեք, ամբողջ քշելու ընթացքում պատմություններ եք հորինում։ Ձեր պրոբլեմների մասին, հիվանդ տնեցիքի, սոված երեխեքի, ու որ փողը միշտ քաշություն անում, որ վերջում ինքը ձեզ մեղքա ու ավել չայևոտա։ Հա դելխի ենք հորինում, սենց տենենց տենց այլ։ Ավելի լավ, ավելի բնական կխաղալ։ Ու վերջում չեք մոռանում ամենակարոնի ֆրազան։ Ինչ կարոնի ֆրազա։ Ուշադրություն։ Մեզ չի, որ ես սաղ պատմում էի, որ ինձ մեղքաս ու ավել փող տաս։ Ուղղակի սիրտս էի դատարկում։ Ու չայևոները չռմա ձեր վրա։ Ոնց ասես կամանդիր։ Հա, մեկ էլ հանգարց չմտածեք, որ ինձ կարաք խաբեք, որովհետև այդ ավտոների վրա կամերա է դրած։ Չէ, քֆուր։ Ու միշտ հիշեք, ավտոն ամեն օր տանում եք լվանալու։ Ինչի համար։ Որտև ավտոն լվալուց հետո միշտ անձրև է գալի, իսկ անձրևը կլենտ է բերում։ Հիմա ձիդուլը լրացում կանի։ Ուրեմն լսեք ինչ եմ ասում, արա։ Ձեր շեֆը Սամսոնը չի, ես եմ։ Ձենդ։ Ես եմ ասել, որ հետը սենց խոսա, որ մնացածների վրա ստրախ կանյա տանի։ Ես ձեր պապան եմ։ Հասկացաք։ Հասկացա։ Ուրեմն եթե հանկարծ զանգեցի ու մեկն ու մեկը անհասանելի եղավ, կյանքում էլ հասանելի չի լինի։ Հասկացաք։ Հասկացա։ Լավ երկարացնում ես։ Լեքսիո։ Հելան կլիենտի որսի։ Ոնց է շեֆս։ Լավ էր։ Չեղավ, Շավո, դավայ։ Նուրի։ Չստեղ կատարվում։ Լանա, մեկ առիթ ունենք նշելու։ Վայ, ինչ արիթ, վերջապես հացը կերել նշում է, թե դեր լողանալու գադաշինանա։ Լսի այս Սամսոնի տիզ։ Մենք արդեն հարուստ ենք։ Հարուստ, ինչու, միկրոբներու։ Չէ, փողով։ Շավոյի պոչկան եք ծախել։ Չէ, Ջուլիկս օրական 1000 խաչապուրիա ծախելու։ Ինչ ասու, վերջապես ամանի հեղուկով չեք լողանա։ Я так рада за вас։ Կնիկ, ասում եմ ես հարուստ լնելը հեշտ բան չի, հա։ Ինչի։ Դե արդեն լիքը չուզող ունենք։ Լսի Ջուլիկ, ինձ թազաս բարձիվկա կաղնես, չէ։
Ահա, բա ոնց կյանքս։ Second hand-ում լիքը թազա սպորտիվ կա։ Շավո, ես պաշտոնապես հայտարարում եմ, որ ես էլ գոյություն չունեմ։ Արի Ջուլիկ, արի քեզ բարձրացնեմ տեղերդ։ Սպասի ժամը բերետ կտամ այդ ռակամած։ Սամսոնի ճետ ինչ ես անում։ Ուզում եմ Հակոբի ալիքը նորից բռնեմ։ Ինչի համար։ Տնամ հետ ինչ եղավ։ Բա հաճախականությունը հիշում ես։ Հա։ Հակոբ, լսում ես Սամսոնիչն է։ Սամսոնիչ, ինչ լավանորից իրար գտանք։ Բա ինչ ես անում Հակոբ։ Ձուկ եմ ուտում, Սելեստինան ա բռնել։ Սելեստինան ով է։ Արջը, վզին աշենիկ կա։ Արջը։ Հա, բարձվեց ցիրկի վարժեցրած դոբրի արջա։ Բա ինչ անում այդտեղ։ Երևի քանի ցիրկը փակասներ ա ապրում։ Ինչ ա եղել։ Արջը կարերով ժանգլյորություն ա անում։ Լավն է Սամսոնիչ կապով։ Ես ոնց է գլուխ ցավում։ Քանես նաժամը։ Ջուլիկ, զարթվի։ Ինչ ա եղել Շավո։ Ժամը 1-ն է, տենդերի չմասնակցեցինք։ Ոնց։ Նշանակում եք էլի աղքատ ենք։ Հա։